հՀ աջն հայտարարությունը սեպտեմբերի 27-ին ադրբեջանի կողմից արցախի դեմ սանձազերծված ագրեսիայի տարելից ակապակցությամբ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը Թուրքիայի ուղեկի աջակցությամբ եւ մասնակցությամբ ինչպես նաեւ merzavor arevelki zinyal ահապիկիշների ներգրավմամբ լայնամասշտաբ պատերազմ ցանցազերծյալ Արցախի հանրապետության դեմ նպատակուննանալով Արցախի ժողովրդին ձերկել իր հայրենիքում ազատ եւ անվտանգ ապրելու եւ ցեղական ճակատագիրը տնօրինելու իրավունքից այսօր մեն գլուխ ենք խոնարում եւ հարգանքի տուրք մատուցում արցախյան բոլոր պատերազմներում նահատակված մեր հերոսների հիշատակին որոնք ունկան հանուն ազատության եւ նախապատվության եւ քյանքի իրավունքի պաշտպանության սեպտեմբերի 27-ին սկսված եւ 44-որտեված պատրեազմըն ուղեկցվում էր ադրբեջանի կողմից միջազգային մարդասիրական եւ մարդու իրավունքների լայնածավալ խախտումներով, պատերազմական հանցագործություններով եւ զանգվածային ալ ոչռագործություններով։ Ռազմական գործողությունների ընդհացքում ադրբեջանական զինված ուժերը հրթիռահրետանային եւ օդային հարվածներով այթ թվում արկելված զինատեսակների կիրառմամբ միտումնավոր թիրախավորում են քաղաքացիական ենթակառուցվածքներն ու խաղաղ բնակավայրը։ Ներառյալ Մայրաքաղաք Ստեփանակերտը, ինչը Ական բնակչության շրջանում զոհերի եւ аվերացությունների իրագործված զանգվածային ոչྲագործությունները մանրակրկիտ կերպով հաստագրվել եւ ներկայացվել են միջազգային կազմակերպություններին եւ միջազգային մասնագիտացված կառույցներին։ Այս ուղղությամբ աշխատանքներ շարունակվում են միջազգային տարբեր հարթակներում։ 44-օրյա պատերազմը նախապես ծրագրված եւ նախապատրաստված ռազմական ագրեսիա էր, որի նպատակներ ուժի կիրառմամբ Հայ բնակչության բնաջնջման միջազգային միչ օրակարտից հանել ներնային Ղարաբաղի հիմնահարցը։ Այդ մասնին վկայում ինչպես պատերազմին նախորդած շրջանում Ադրբեջանի գործողությունները, այնպես էլ պատերազմից հետո Ադրբեջանի կողմից ворթեղված քաղաքականությունը, Ադրբեջանի իշխանությունների կողմից տարիներ շարունակ վարվող հայատյացության քաղաքականությունն ու ուժի կիրառմաս բռնալիքները միջազգային միջնորդների կողմից հակամարտության կարգավորման եւ հրադ մերժումը հրդադատարի համակարքված եւ բարբերական խախտումները միջազգային բարտավարացությունների խախտմամբ սպառադինյութիան մեծականակ կուտակումները եւ շփման գծի երկայնքով բարբերաբար անցկացվող հարցակողական բնույթի զորավարժությունները համավարակի պայմաններում գլոբալ զինադատարի վերաբերյալ Մակի գլխավոր քարտուղարի Քոչին մյանալուց հայաճարվել է ինչպես նաեւ պատերազմից հետո հնչող հայտարություններն առ այն որ Լեռնային Ղարաբաղը դաթարել է գօյություն ունենալ գալիս են հաստատելու որ Ադրբեջանը երբևէ շահագրգռված չի եղել խաղաղ միջո Տեղեկականորեն խոշնդոտում էր հումանիտար հրդադաթար հաստատելու միջազգային հանրության մասնավորապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ջանքերը ինչի հետևանքով նախարարական մագարնակով ՌԴ-ի Ֆրանսիա եւ ԱՄՆ-ի նախաձեռնությամբ համաձայնեցված 3 հրդադաթարներն այդպես էլ կյանքի չկոչվեցին նոյեմբերի 9-ին ՌԴ նախագահի նախաձեռնությամբ գրাকী դաթայացման մասին ԵԱՀԿ-ում հայտարարությունը որին հետևեց ՌԴ-ի խաղաղապահների մուտքը Լեռնային Ղարաբաղ դաթայացած ադրբեջանյան ագրեսիան եւ պայմաններ ստեղծեց Արց Ագրեջի հետևանքով Արցախի հայության ար첩 ծառացան բազմաթիվ հումանիտար խնդիրներ 90000-ից ավելի արցախահայեր ստիպված եղան ըլքել իրենց մշտական բնակության վայրերը որոնց յերակշիր մասը ներկայումս վերադարձել են արցախ ավելի քան 40000 մարդ է ձերկվել տնից եւ ունեցածքից ավերվել են կենսական նշանակության ենթակառուցվածքներ այդ թվում դպրոցներ եւ հիվանդանոցներ այս առումով հայաստանի հանրապետությունը մեծապես կարևորում է միջազգային հումանիտար եւ այլ մասնագիտացված կառույցների անխափան մուտքն արցախ ինչն առանցքային նշանակություն ուն Սրփակ եւ արցունավեր լուսման համատեքստում Շուրջ 1 տարի անց Ադրբեջանը դեռևս շարունակում է պատանդդառության մեջ ապահել բազմաթիվ հայր ռազմագերիները եւ քաղաքացիական անձանց, խախտելով ինչպես նոեմբերի 9-ի Երակոմ հայտարությամբ այնպէս էլ միջազգային մարդասիրական իրավունքով ստանդզնած իր պարտավորวัցությունները։ Ադրբեջանի իշխանությունները ոչ միայն շարունակում են Արցախի ժողովրդի հանդեպ թշնամական քաղաքականությունը, այլև իրած վերահսկողության ներքո հայտնված տարածքներում անվանափողում են հայկական բնակավայրերը, ոչնչացնում եւ բացում են կրոն ցեղությունները եւ հայ բնակչության ամբողջական էթնիկ զտումը եւս մեկ անգամ բացահայտում են այն իրողությունը, որ Արցախի հայերի ֆիզիկական անվտանգության եւ կյանքի իրավունքի իրաշխավորումն անհնար է ադրբեջանի իրավասության ներքո։ Ուժի կիրառման եւ մարդու իրավունքների զանգվածային խախտումների արդյունքում ձևավորված իրողությունները, ինչպես նաեւ հետապատերազմյան շրջանում ադրբեջանի կողմից նմանօրինակ շարունակական горցողություններ չեն կարող ստեղծել տարածաշրջանային խաղաղության եւ անվտանգության կայուն հիմքեր։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ եւ տևական լուծումը ենթ հաշվի առնելով ինքնորոշման անկախտելի իրավունքի իրացումը Արցախի ժողովրդի անվտանգության ապահովումը տեղահանված բնակչության անվտանգ և արժանապատի վերադարձ են իրենց բնակավայրեր, Լեռնային Ղարաբաղի ողջ տարածքում ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված տարածքներում հայկական մշակութային և կրոնական ժառանգության պահպանությունը։ Միաen խաղաղ գործընթացի շορժանակներում ձեռք բերված համաձայնությունները կարող են նոր էջ բացել տարածաշրջանում խաղաղության, անվտանգության և զարգացման համար։ Հայաստանի հարաբերությունները հանդես է գալիս ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի լիարժեք megenarqi դիրքերից միևնույն ժամանակ առաջնահերթ նշանակություն է ստանում հումանիտար խնդիրների հրատապ կառավարումը, այդ թվում բոլոր ռազմագերիների եւ քաղաքացիական պատանդների հայրենադարձումը եւ բռնի անհետացման դեպքերի հասցեագրումը։ Հայաստանը շարունակելու է հետևողական լինել Արցախի ժողովրդի իրավունքների վերականգնման եւ պաշտպանության հարցում եւ ջանկեր գործադրյալ հասնելու լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ եւ տևական լուծման եւ վերաշխավորելու իր հայրենիքում ազատ անվտանգ եւ արժանապատ օப்ரելո արցախահայցյան իրավունքը սասուն Խաչատրյանը դատի ետևել ժողովուրդօրատերթին ՀՀ հատուկ քննչական ծառայության նախկին պետ ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանը դատական հայց է ներկայացրել ժողովուրդ օրաթերթի դեմ զրբարճական տեղեկատվությունը հերկելու եւ 2 միլիոն ՀՀ դրամ բռնագանձելու պահանջով։ Այս մասին Civic.am-ը տեղեկացավ DataLeaks դատական տեղեկատվական համակարգից։ Ըստ այդմ ժողովուրդ օրաթերթի դեմ դատական հայցը երեք ներկայացվել է Երևան քաղաքի Արաչինատյանի ընդհանուր իրավասության դատարան, զրբարճական տեղեկատվությունը հրապարակայինորեն հերկելու եւ պատվին եւ արժանապատվ հատուցելու պահանջներով Հայցա դիմումի հիմքում դերթի հետեւ վյալ հ հարաբերակումն է։ Դերևս երկու շաբաթ առաջ ժողովուրդ օրած ժողովուրդ օրած հերթը Սասուն Խաչատրյանը Մոսկվային բնակարան ունին նա stolagratin մեծադրական եզրակացությունը վերտարությամ փոդվածել հարաբարակվել։ Գրելով թե ՀՀ հատուկ քնչական ցարայության Պետ Սասուն Խաչատրյանը բնակարան ունի Մոսկվայում եւ բազում բնակարաններ մեքերաներ եւ այլ անշարժ գույքեր, որոնք գրանցված են այլ անձանց անուններով։ Ի պատասխան ՀՀ հատուկ քնչական ցարայությունը հերքում է տարածել՝ միաժամանակ հ կոմնման պահանջով հայցադիմում կներկայացվի դատարան։ Մեր հարցին թե ինչու է Սասուն Խաչատրյանը լրատվամիջոցից 2 միլիոն դրամ բռնագանձելու պահանջ ներկայացրել, հատու քննչական ծառայությունից պատասխանեցին, թե Սասուն Խաչատրյանը պատրաստում է հայցը բավարելու դեպքում նշված գումարը բարեգործական նպատակով ամբողջությամբ ուղղել ապերազմի հետևանքով վիրավորում ստացած եւ հաշմանդամություն ձերբերած զինվորների վերականգնողական կենտրոնին։